ինչպիսին պէտք է լինի քաղաքական առաջնորդը, ինքը պէտք է լինի ազնիվ, արդար, որոշակի լուրջ գիտելիքային բազայով օժտված, որոշակի բարձր կրթական ցենզ ունեցող։ Ես ինձ միշտ ասում են, դե եթե կրթական բարձր ցենզ չլինի, չէ, պետք է լինի բարձր կրթական ցենզ, ունենա առաջնորդի հատկություններ, խարիզմա, լինի անկոտրում, լինի իր համոզմունքներին անդավաճան, հա, պատրիոտ, հայրենասեր, ազգին նվիրյալ եւ պատրաստ լինի ազգի համար, նվիրումի համար զոհասեղանին դնել շատ բաներ, ազգի այդ աշխատանքը շատ լուրջ բան է պահանջում, հա, եւ ունենա որոշակի ազդեցություն ժողովրդի վրա, խոսքի ազդեցության մասին է խոսքը։ Ես, նու, այդպիսի առաջնորդություն է։ Եւ ամենակարևորը լինի պատասխանատու, լիովին, լիարժեք պատասխանատու իր բոլոր արարքների համար։